Այն ամիսներն են, երբ եղանակի կանխատեսումներին ծանոթանալիս հատուկ ակնկալելու են կարևային որոշ չափի ջերմ եղանակ, այլ ոչ թե օդի սառնության ռեկորդներ։ Ահա ինչ սպասենք առաջիկա ժամերին եւ վաղը տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը։ Բարի երեկո, դեկտեմբերի 13-ին հանրապետության եղանակը կտրուկ կփոխվի, քանի որ միջերկրական ծովից մի ցիկլոն որոշել է իր գործունեության ավարտին մեր տարածաշրջանին էլ հյուրընկալվել գետ 1 օրով։ Ուստի այս գիշեր եւ վաղը ցերեկը կլինելու է անպամած եւ մի փոքր տեղումնային եղանակ։ Առանձին շրջաններում հատկապես ցերեկը կլինեն թույլ տեղումներ հիմնականում Թասցյան տեսքով։ Մառախուղը նույնպես կպահպանվի։ Լեռնային եւ նախալեռնային գոտիներում տեղումները կլինեն ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր բարձրանալու է 5-ից 7 աստիճան։ Այժմ ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում մոտի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 8 աստիճան, ցուրտ ցերեկային ժամերին մինչեւ 5 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում մոտի ջերմաստիճանը գիշերը կլինի 8 աստիճան, ցուրտ ցերեկային ժամերին մինչեւ 5 աստիճան տաքություն։ Արագածոտի նախալեռներում գիշերը զրույնոց ցերեկային ժամերին մինչև 6 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում եւ Վայոցյորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը կլինի զրույնոց ցերեկային ժամերին մինչև 6 աստիճան տաքություն։ Լորվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 4 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը առավելագույնը 8 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 2 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին մինչև 10 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 4 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին 8 աստիճան տաքություն, Սյունիքի հովիտներում գիշերը 2 ցերեկային ժամերին մինչև 11 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է Թասցյուն, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 1 ցերեկային ժամերին մինչև 12 աստիճան տաքություն։ Ջավախքում եղանակը կլինի անպամած, տեղումներ առայժմ չեն սպասվում, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 7 ցերեկային ժամերին մինչև 1 աստիճան ցուրտ։ Մայրաքաղաք Երևանում նույնպես սպասվում է անպամած եղանակ, տեղումները ցերեկային ժամերին կլինի Թասցյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 1 ցերեկային ժամերին մինչև 5 աստիճան տաքություն։ Այսքանն են կանխատեսումները վաղվա եղանակի վերաբերյալ։ Այս տեղեկությունները մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը։ Երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև երկիր մեդիա AM կայքից, մեր Facebook-յան էջից և Telegram-ի մեր լրահոսից առայժմ։